Այս ընտրությունների արդյունքում տեսեք ինչա տեղի ունենալու։ Բոլոր նախկին իշխանությունները եւ բոլոր օլիգարխները վերջնականապես եւ անվերադարձ դուրս են շպրտվելու քաղաքական դաշտից։ 2026 թվից հետո դուք այլևս չեք տեսնելու քաղաքականությամբ զբաղվող օլիգարխ, չեք տեսնելու։ Եվ չեք տեսնելու քաղաքականությամբ զբաղվող, ասենք, նախկին նախագահ եւ այլն եւ այլն, չեք տեսնելու։ 2026 թվականի հունիսի 8-ին մենք բոլորս արթնանալու ենք նոր, նրանք ովքեր գիշերը քնելու են իհարկե։ Նրանք, մենք արթնանալու ենք մի Հայաստանում, ես 1820